երկրաշարժերի կանխատեսումը ընդհանուր լուծում դեռ չունի։ Չկա այն բանաձևը, ասենք ենթադրենք Էյնշտեյնի բանաձևը E հավասար MC քառակուսի։ Չկա նման բանաձև, որտեղ դնես SSS տվյալները ու ստանաս կանխատեսումը։ Շուրջա երկրաշարժից առաջ էլ հետո էլ կայքում այնի մեր ծառայությունը հաղորդագրություն տվեց, որ սպասվում են միջին ուժի եւ թույլ ցնցումներ, բայց ուժեղ երկրաշարժի հավանականությունը փոքր է։ Դրանից մեկ շաբաթ անց Նուբարաշենը եղավ միջին ուժի ցնցում եւ ունեցանք 110 թույլ ցնցումներ։ Ես դա չեմ համարում կանխատեսում դասական ձևով, բայց որոշակի արդյունք, որոշակի քայլ այդ բարդ ճանապարհին։